Մեր միջոցառման խորագիրն է Հայաստանը ափիս մեջ։ Հայաստանը ափիս մեջ ունենալ նշանակում է հոգով, սրտով, աշխատանքով պահել այն, հոգ տանել, որ մեր հողը միշտ կանաչ մնա, մեր լեզուն հնչյուն, մեր գիրը անմար։ Եվ եթե բոլորս միավորենք մեր ափերը, կերտենք մի մեծ անսահման հայրենի, Հայաստան անունով։ Այսօր մեր փոքրիկ ափերով մենք կպահենք մեր հայրենիքի գեղեցկությունը, բնությամբ, մշակույթով, պատմությամբ և սրտով։ Որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հեռվից և կարոտից արտասվում օտար սրճարաններում և չգիտես թե ուր լողացող նավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չենք ունենա կորցնելու, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չենք ունենա կորցնելու։ Անձրևը ջուր սովորական, լեռները քարերի կուտակում, սերը շքեղություն ավելորդ, իսկ որդի ծնելը հանցագործություն։ Ես այս երգը երգում եմ գլխապած, որովհետև դու նա ես, ում ձեռքը պիտի իջնի մեր գլխին, օրհնության նման, երբ մենք ճանապարհ ենք ընկնում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Հայաստան, մի մեծ սիրտ, մի բուռ հող, մի անմար ջրանք, տես, այս ափի մեջ ինչ գեղեցիկ է նա։
հզոր, և քո խոսքը հեռու տանում, թե բարի են խոսքերը քո, հայոց լեռներն ակնածանքով, կխոնարհվեն քո դեմ լեռին, բաշը քսած քո ձեռքերին, իսկ թե չար են լեռները մեր, հրաբխի բներն անմեղ, որ լրել են, բայց չեն հանգել, քեզ դավայով կարձագանքեն, որ լեռներ եք շում տանում, զգույշ խոսիր Հայաստանում, զգույշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու հոգուներ չեն անում, թե դեմ դիմացիեն են հակար, թե բարեկամ ես ու ընկեր, անց կկենանք իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկեր, կգլորվեն շայրից ցած, ով եղավ քողալու վկան, գնալը տեո ով էման, նեղ են ճամփեքը լեռնական, զգույշ քայլիր Հայաստանում, զգույշ գործիր Հայաստանում, մենք գա ու թակ չենք ունեցել, և արքայ ամեն մի հայր, զորք ու բանակ չենք ունեցել, և սպայ ամեն մի հայր, մեռան մի ծեր, ամեն մի հայր ուրույն մի կեր, ամեն մի հայր ունի Հայաստան, բաժան, անմիաբան, զատված, հատված և սակայն մի, և սպառնում է թշնամին, մեր դարավորն անմար երթին, և այս ժայռին, թարած բերթին, որ հայրենիք ենք անվանում, զգույշ գործիր Հայաստանում։ Այս երկիրը բարեսիրվաղ երկիր չէ, անհատական սիրո երկիր չէ, նաև հերը գտակով դիտվաղ երկիր չէ, այս երկիրը համընդհանուր սիրո երկիր է, քարի հետևում քարկը, մշուշի հետևում մշուշ։ Իմ Հայաստանը ուրիշ երկիր, ծաղկած կնջիր է իմ Հայաստանը, քարե պարիսպ է ու քարե խարիսպ, սիրավոր սիրտ է իմ Հայաստանը, իմ Հայաստանը ուրիշ երկիր է, հյուսաշող ծիլ է իմ Հայաստանը, ամրակույս ժայռ է, լախտավայր է, ինձ հայր ու մայր է իմ Հայաստանը, իմ Հայաստանը ուրիշ երկիր է, քաղցր թմբիր է իմ Հայաստանը, անհոտ կարոտ է, սրտի անոթ է, ուրիշ աղոտք է իմ Հայաստանը։
ուրախության և մեծության առհավատ չան է։ Նրա սահմանները գուցե չեն ձգվում հեռուներ, բայց նրա հոգևոր մշակութային ժառանգությունը անցնում է դարերի միջով։ Երկիրը փոքր է, բայց աշխարհին տվել է ահռելի ժառանգություն։ Այգուբ են հոգևոր հարստություն, ազգական ճարտապետություն, հերոսական պատմությունն է, աշխարհը փոխում գյուտեր։ Նրա լեռներն ու գետերը ոչ միայն բնության հրաշքներն են, այլև արության, ըհոատի խորհրդանիշներ։ Երկիրս փոքր է քարտեզի վրա, բայց մեծ է իր արժեքներով, հյուրընկալությամբ, աշխատասիրությամբ, մշակույթով ու հավատքով։ Ապացույցն է այն բանի, որ ուժը չի չափվում մեծությամբ, մեծ գործերը կատարելու համար զորություն է պետք, զորություն, որն ունի իր ազգը, իր արարման օրից, զորություն, որը երակներով է ոսում, փոխելով աշխարհի հունը։ Իմ ունեցած հայրենիքը այսքանն է մնաց, որին գրկից մեջ կպահ։ Իմ ունեցած հայրենիքը այս գույնն է ստացել, այն որդիների այլամբ է ներ։ Իմ ունեցած հայրենիքը ախռոմ մոր նման տնքում է ցանց։ Իմ ունեցած հայրենիքն է, որ ինձ գրկել, սնել, կրթել, կյանքի է մղել։ Իմ ունեցած հայրենիքն է, որը ասել է ինձ պատմական խորքից, այս մի կաթիլն է մնացել։ Իմ ունեցած հայրենիքը նորությունի բարի պես գուրգուրանք ու սեր է ուզում։ Իմ ունեցած հայրենիքը օտար, ամայի ճամփեքի տեկերով զավակին է սպասում։ Իմ ունեցած հայրենիքը մի հրաշք անուն ունի, Հայաստան։ Ոնց եմ սիրում քեզ, իմ չքնաղ երկիր, հայի տուն, իմ Հայաստան։ Իսրտին մեջ կողի, ես ունեմ անկյուն միջենիկ, որի անունն է իմ անուշ հայրենիք, սարերի ջուրն անմավ, խմի այն չի կշանա, արև ամրան գատար, կեզ ամուր կտար, կարող տաս, մի օր կգամ քողերքում, ես կմնամ, հապույր կտար, իմ անուշ կնքուշ քարի հայրենիք, կապուտակ ու խաղամ եթին, բարին են անցել մեզ ու շահել ես միշտ, միշտ
Խաղաղությունն այն է, որ հոգիդ ու միտքդ խաղաղ են, որտեղ սուր պատերազմներ կան, ոչինչ ներքին է։ Խաղաղությունը ազատությունն է խաղաղությունը, հայրենիքն է խաղաղությունը։ Այո, Դավիթ, ինձ համար է խաղաղությունը մի ծաղիկ է, որն աճում է մեր սրտում, եթե այն ջրես սիրով, հարգանքով եւ արդարությամբ, ապա նա կծաղկի ողջ աշխարհում, գալաքսիան, լուսավոր տուն, լույս կլինի ամեն կողմ։ Տղաներ, իսկ դուք չեք կարծում, որ այդ խաղաղությունը բերում են մեր մայրերը, այն հայ մայրերը, ովքեր հերոս տղերք են, ում մայրական կաթով սնվում են մեր ապագա զինվորները։ Այո, եկեք խոնարհվենք մեզ աշխարհում սնած, ծնած, մեզ աշխարհում շահած, պահած, մեզնից երբեք չկշտացած սուրբ մայրերի առաջ։ Ընկերներ, մենք ընտրվածներ ենք գիտեք, այս հողը, որում մենք ապրում ենք, դիեզերքի պորտալար է համարվում, ու մենք արտիվներն ենք եսում։ Ճիշտ ես, ընկերս, ճիշտ ես, չգիտենք թե ինչու, ինչ-որ մի օրից աղավնիներն են դարձել խաղաղության խորհրդանիշը, բայց այն բերողները արտիվներն են, արտիվ են ես եմ, դու էլ, հերս են, քո հերն են։ Խաղաղությունը ազատությունն է, բարիքների համոզատմույթն է, աշխարհի համար, հայրենիքի համար։ Մենք բոլորս գիտենք, որ պատերազմը հաղթանակ չունի։ Այն թողնում է միայն մայրերի աչքերի վարձում, իսկ հայրերի սրտում։ Այսօր, երբ մենք խաղաղ կանգնած ենք, պարտավոր ենք հիշել, որ խաղաղությունը մեզ հասել է ծանր գնով։ Մենք պետք է այնպես ապրենք, որ արժանի լինենք մեր հերոսների զոհաբերությանը, թող բոլոր նահատակների հիշատակը մնա լուսավոր, իսկ մեր պարտքն է շարունակել նրանց կիսատ թողած երազանք ունենալ ուժեղ, անկախ և խաղաղ Հայաստան։ 44 խլեց մեր լավոս կտաներին, խլեց մեր երազներն ու կարուներին։ Նրանք այլևս հավերժին են, իրավերված աստոպանակին, և իրենց բացական էր, որ սար կամրջել են իրավերված։ Ցավալի է գիտակցել, որ մենք կամ մյուսների չգիտենք։ Տիգրան Յարվալոյան, Մայակ Հայրապետ, Արտեմ Թումանյան, Ազատ Այվազյան, Արման Այվազյան, Ռաֆիկ Այվազյան, Գաբրիել Ավետիսյան, Գևորգ Կասպարյան։ Ասում են կգա բարինուր հիմա տղեր կգան վառենույսը տան որ մոր աչքերից արցունքներ որ պահենք չեն այս հողը մի բուր, անունը Հայաստան պահենք, արյունից ծովեր ենք տվել, որ պահենք այս հողը մի բուր, անունը Հայաստան պահենք, այս մի բուր քարեղեն հողում դեռ ինչքան ջանք է հարկավոր, որ պահենք հացը հոգևոր, սեփական մեր գույնը պահենք, և ապրենք տանը սեփական, և տոհմ ու գերդաստան պահենք, և պահենք այս հողը մի բուր, անունը Հայաստան պահենք։ Ամսանում թողած մենք բան
Իջեք յուրաքանչյուր հայ հոգու անեզրության հորիզոնը, որտեղ յուրաքանչյուր քար, ծառ և նույնիսկ օդը կրում է դարերի հիշողություն։ Իմ ծաղկած սերն ես, իմ ծաղկած ծառն ես, ու իմ արևն ես, հայրենիք ինքը։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնա, փոքրիկ ինչպես ծերացած մայր, փոքրիկ ինչպես նորածին զավակ, իսկ քարտեզի վրա ընդամենը արցունքի մի կաթիլ։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկորցնեմ հանկարծ։ Երևան, են որ բարձր Պարիսպ ունի, ենտեղ ուր որ ամրոք չինեց, հայոց արքա ալգիշտին մեծ, ուր մեր տունն է, մեր օրանը, մեր երկիրն է, Երևանը։ Շիրակ, եսնասարն է բարձրագագատ, Գյումրի, Հառիչ ու Սարապատ, այն է, որտեղ փողից հզոր ծնունդ կանեն մարզիկներն էր։ Լորի, այդտեղ, ուր որ լորի վերցն է, խելագարված խորդ է բետն է, ուր անտարից բույր է հոսում, ամեն ծառի քեզ հետ խոսում։ Տաղուս, այն է, որտեղ նոյ չավ, որտեղ հայկը հաղթեց բերի, այնտեղ, որտեղ դարերն աշած, աղարծինի խաչն է կանգնած։ Արագածոտ է, այնտեղ, ուր կան բարձր լեռներ, մեսրոպատար քար ու խաչեր, ուր արև կատաճված քարին, մեջ կհնած կաղնու ծառին։ Արմավի, իմ երկիրը արագիլների օրանն է, հնի, նորի, մեծ վկանը, Զվարթոցից մինչև այսօր Արմավին է, երկիրս նոր։ Կոտայք, կեչարիսն է ու գեղարդը, կարն ու տաճար բիղվարդը, հատից լերմ ու աղտահակը, իմ երկիրը մեր կոտայքն է։ Ենտեղ, ուր որ աղթամարն է, մեր սուրբ գանձը, մեր սևանը, ուր ալեհեր կեղաման է, ահա սա է երկիրը։ Արարատ, այնտեղ, ուր որ մայր արաքսն է, Արարատն է վեր ու հուզոր, Մասիս սարի աչքը հառած, մեր երկիրը Մասիսն է նոր։ Հայոց ձոր, այնտեղ, ուր որ աղոթում է, նորավանքն է հնուցի վեր, ուր ծառերը այնտեղ ծրած, դարերի վեր, կանգուն ենտեղ։ Սյունիք, այնտեղ ուր որ արծվաբույնն է, ժողովուրդը ավ ու հացով, ավանդական նիստ ու կացով, ուր ծնվել է նժդեր մեծ, իմ երկիրն է, Սյունիքը հենց։ Այստեղ տերն ես ու ծառան ես, հող ու ջրի տապագան ես, ամեն մի հայ այստեղ տանն է, մեր երկիրը Հայաստանն է։ Սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո կապան եմ դու իմ վարածորը, չի մարելու սիրո մեջ կրակը, ես քո ջերմուկն եմ դու իմ աշտարակը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո սպիտակն եմ դու իմ վարդերիսը, Eç միացին է մեր խաչն ու հավատը, ես քո Աբովյանն եմ դու իմ Արարատը, ես քո Գյումրին եմ դու իմ Երևանը, Ես քո Արցախն եմ դու իմ Հայաստանը, ես քո Խուստումն եմ դու իմ Արագածը, Ես քո առավոտն եմ դու իմ լուսաբացը, ես քո Տարթևն եմ դու իմ նորավանքը, ես քո հոգին եմ դու էլ իմ կյանքը, սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո թալին եմ դու իմ ծաղկածորը, չի մարելու սիրո մեջ կրակը, ես քո գավառն եմ դու իմ ագարակը, սեր է տարվա ամեն
քո տաշիրն եմ դու իմ Դիլիջանը Ես քո Գյումրին եմ դու իմ Երևանը Ես քո Արցախն եմ դու իմ Հայաստանը Ես քո հարածն եմ դու իմ Որոտանը Ես քո Այգեպանն եմ դու իմ Բուրաստանը Ես քո պայքարն եմ դու իմ հայրենիքը Ես քո եմ դու իմ հասարակը Սերը սիրում է լացնում ամեն օրը Ես քո Սիսյանն եմ դու իմ մեծամորը Չիմարելու սիրով մեջ գրակը Ես քո Սևանն եմ դու իմ ճամբարակը Սեր է տարվա ամեն մի ամիսը Ես քո մեղրին եմ իսկ դու իմ Մասիսը Սերն է լցնում մեր տուն ու օրանը Ես քո ջավախն եմ դու իմ ապարանը Ես քո Գյումրին եմ դու իմ Երևանը Ես քո Արցախն եմ դու իմ Հայաստանը Ես քո Խորհրդացն եմ քո Տեր Բարև հայրենիք, ես եմ, քո հայոց բանակը, մեր երկրի ամրոցը, հաստապես Պարիսպ է մեր երկրի։ Ես երիտասարդ եմ, բայց ամուր, դիմացկուն, ու որքան էլ արյուն հապես, մեկ է անկոտրումը չճա։ Խաղողի այն համար ու տոկուն վորդն եմ ես, որի արմատները հասնում են մինչև Հայաստան և Նայիրի, իսկ պտուղն ու տերևը թարմանում են այսօրվա ցողից և լցվում ջերմանում վաղվա արևի շողից։ Ես եմ հայոց բանակը, Հայկ Նահապետի պատգամով, որ կտակեց իր ազատատենչ ոգին, կնքելով այս երկիրն ու ժողովուրդը, իր անվամբ Հայաստան։ Որդիս, մեծացար, բանակ ես գնում, պիտի ծառայես հայոց բանակում, ամեն օրվա հետ դաշինք եմ կապել, ես այսօրվան երկար եմ սպասել, ահա գնում ես, խոսքս լավ հիշիր, մեր հողը սուրբ է, այն լավ պաշտպանիր, ապու պապերը արյուն են թափել, հողդ պաշտպաներ ու քեզ են Դու էլ պիտի տան, քո զավակներն այսպես շարունակ գալիք սերնդի, թե կա ժամանակ ու դու երբ մտես, քո և հողի մեջ ընտրություն անես, իմացիր որդիս, պիտի պայքարես, ոսոխի ոտքը դու պիտի կողես, թանկ բանի համար թանկ է միջով, հողը ոչ մեկին էլ էժան չի տրվում, այս խոսքս էլ հիշիր, քեզ շատ եմ սիրում, տանս դուռը բաց, քեզ եմ սիրում Ձեր սրտում վառեք մոմերը հույսի, ձեր սրտում վառեք մոմերը հավատի, վառեք մոմերը ողջ արշալույսի, որ հանկարծ քամին այն չհանգցնի, որ մոր աղոտ հասցուն ասի, որ որդին անվնաս գայր տուն հասի։ Մեծ սիրով դուք մեզ ճամփուկը դնեք, այդ նույն սիրով էլ մենք կգանք դիմացեք։ Բարամ, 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 երկում տղացի որ ենք մենք, կազմուրանով ունենք մենք, մեր հայրիկը, մեզ բրամին, իսկ նույն դարդում կվայնվենք, մեր հայրիկը, մեզ բրամին, իսկ նույն բրամուց կտվազվենք, մեր ամուր ենք լերների պես մեր խրով, արագուր, ու մեր հողը մեր բաշանը հայրենիքը հոտն ու ջուրը երբել ենք, որ միշտ կպաշտպանենք, ու մեր հողը մեր բաշանը հայրենիքը հոտն ու ջուրը երբել ենք, որ միշտ կպաշտպանենք, գիշերն ենք շամուտ է արդեն,
պատեցին Ուշին հարվաստրավ Քրիս արձանին Ուշին եք թշնային Արդոց ժամանին մեր Միշտ հաշվում Պաշտպանեն մեր հայոց գաղթին Դեսպորնեցին որտեղ եք Հողովանի մտքով պայծան Մեր հարավաս նախրազին եք արժան Հայրենի կինավիան Հայրացին գանակ Մեր համատված Եվ հողովացի որեղ մենք Մեր ամուր ենք լերների տեսներ խրող Աղրագում Մեր հողովեր ոստանը հայերի կողոտնությունը Ետվեր ենք որ միշտ պաշտպանենք Մեր հողովեր ոստանը հայերի կողոտնությունը Ետվեր ենք որ միշտ պաշտպանենք Անկներն է, սարկներն է, անհատներն են Եվ կանձին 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 Հայաստանը իմ անունն է, ազգանունն է, իմ ճուշտը վաղզորությունն է, իմ հինը և նորությունն է, իմ լեզուն է, այբուբենը, ուրիշ խոսքով այն ամենը, որ կոչվում է հայրենի տուն։ Եվ այն տունն է, որ շինել է պապիս պապը անդուր ջանքով ու տանջանքով, քար է դրել քարի վրա, դար է դրել դարի վրա, և քրտիկը թուղճականին ջուրել նա պատը պատի։ Էլ ոչ մի խուր, էլ ոչ մի սուր, չի մտնելու իմ նոր տունը, չի թիզելու իմ անունը, ազգանունը, իմ լեզունը, այբուբենը, ուրիշ խոսքով այն ամենը, ինչ ամուսյունն է իմ տան, և միասին կոչվեն հայ ու Հայաստան։ Եվ ես հիմա իմ տան պատին նոր քարեր պիտի դնեմ, որ նոր դարեր պիտի դնեմ, որ գնարով հզորանա, ծնարչակի ու նորանա, որ միշտ պահի իմ անունը, ազգանունը, իմ լեզունը, այբուբենը, ուրիշ խոսքով այն ամենը, ինչ ամուսյունն է իմ տան, և միասին կոչվում է հայ ու Հայաստան։ Մեր փոքրիկ ափերում տեղավորությունի մեծ հայրենի, լեռներով, գետերով, երգով ու աղոթքով, հպարտ հայացքով ու ազնվությամբ։ Մենք զգացինք, որ Հայաստանը լավ քարտեզ չէ, այն մեր հոգին է, մեր խոսքը, մեր սերը, այն ապրում է մեր աչքերի փայլի մեջ, մեր քայլերի, հնչյունի ու մեր ձեռքերի ջերմության մեջ։ Թող Հայաստանը միշտ լինի մեր ափերի մեջ, խաղաղ, լուսավոր, սիրով լեցուն, թող մեր սրտերն ու քայլերը միշտ առաջնորդվեն հայրենի հողի ուժով ու հավատով։ Եվ հիմա մեր երգի, խոսքի ու սրտի շարունակությունը թող լինի հայոց հողի հպարտ պարը, իշխանած պարը։
աշակերտներ, շնորհակալություն ես։ Ուզում եմ մի փոքր շնորհակալություն հայտնել անձնապես Գերմանուչներին։ Բարև Գերմանուչներին։ Սիրելի աշակերտներ, ուզում եմ ասել, որ հայրենասիրությունը ձեզ ասել, որ հայրենասիրությունը հենց այստեղ էր, այս բեմում։ Հայրենասիրությունը ձեր այս միջոցառման մեջ էր, ձեր ընկերասիրության, ձեր դպրոցում է հայրենասիրությունը, ձեր սերը միմյանց նկատմամբ, ձեր սերը գիտելիքի ուսուցման նկատմամբ եւ հայրենասիրությունը սկսվում է հենց մեր դպրոցից, հենց գիտելիքից, հենց դասապրոցեսից։ Եվ այդ ամենը միասին համախմբում են եւ ստեղծում են սերը հայրենիքի նկատմամբ, սերը մեր հայրենիքի, մեր մայր Հայաստանի նկատմամբ։ Ուզում եմ, որ դուք լինեք հենց խաղաղության կրողները մեր Հայաստանում, մեր հայրենիքում։ Ուզում եմ, որ դուք ունենաք ձեր դերը մեր հայրենիքի կայացման եւ ապագայի գործընթացում։ Շնորհակալություն բոլորիդ եւ Աստված պահապան մեր ընտանիքներին, մեր երեխաներին եւ մեզ բոլորս։ Շատ սիրելի երեխաներ, 4-րդ դասարանի պատվանիմաց եւ գործունյա իրենց դասղեկի նման ճիշտ հանդես եկող աշակերտներ։ Մեր հայրենիքը իրոք որ ափի մեջ է, այնքան փոքր է, բայց այնքան մեծ է, որ մեր սրտի մեջ չի տեղավորվում, որտեղ մենք յուրաքանչյուրը շատ ենք սիրում մեր հայրենիքը։ Դրա համար պարտավոր ենք յուրաքանչյուրս մեր հայրենիքի ամեն մի թիս հողը ատամներով պահել։ Սիրեք ձեր հայրենիքը, իսկ հայրենիք սկսում է ձեր ընտանիքներից, ձեր հարազատներից, ձեր սիրելի դպրոցից, ձեր ընկերասիրությունից, ձեր ծնողներից, ձեր ուսուցիչներից, այնպես որ հայրենիք ասած բանը շատ լայն հասկացողություն է։ Եվ ուրախ եմ, որ դուք այսօր այսպես հայրենասիրությամբ դողորված մեզ ներկայացաք եւ այսպիսի գեղեցիկ ցերեկույթ ներկայացրեցիք։ Պատահական չի ընտրված ձեր միջոցառման վերնագիրը անունը Հայաստանը ափիս մեջ, որտեղ ինչքան փոքր է այն, այնքան մեծ է, ինչքան հզոր է, այնքան եւ խեղճ է, որովհետեւ նա պահանջում է, ուզում է մեր տարեկցանքը, ուզում է մենք հենարան լինենք նրան, մենք սյուն կանգնենք նրա համար եւ պայքարենք նրա ամեն մի թիս հողի համար։ Շնորհակալություն այսպիսի գեղեցիկ միջոցառում կազմակերպելու։ Սիրելի ծնողներ, սիրելի գործընկերներ, ինձ համար առանձնակի կարևոր է այսպիսի միջոցառումները դպրոցում, որովհետև միջոցառումների ընթացքում երևում է եւ ուսուցչի գեղեցիկ աշխատանքը, տքնաջան աշխատանքը եւ երեխաների գիտելիքը տվյալ թեմայի շուրջ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի ընկեր Մանուչարյանին նման գեղեցիկ նախ թեման ընտրելու համար, որովհետև մեզ բոլորիս համար անչափ կարևոր է մեր հայրենիքը, մեր Հայաստանը եւ այն գիտելիքներն ու այն գեղեցիկ խոսքերը, որ այսօր ծնվեցին մեր հայրենիքին, շատ հուզիչ էր եւ շատ կարևոր էր մեզ համար։ Շնորհակալություն ընկեր Մանուչարյան եւ շնորհակալություն ձեզ բոլորիդ սիրելի երեխաներ, որ այսպիսի գորովանքով, այսպիսի սիրով, պարտականությամբ ու մեծ պատասխանատվությամբ եք ներկայանում այս թեմայի շուրջ ձեր գեղեցիկ միջոցառմամբ։ Եվ թույլ տվել խոսքս ավարտել մեր սիրելի Թումանյանի բանաստեղծության վերջին հատվածով, որը կարծում եմ մեզ բոլորիս համար շատ կարևոր է եւ մենք բոլորս ենք երազում ունենալ զոր հայրենիք։ Ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վարհակած, հազար լուսապայծառ օրներով ճառագած, ու երկնահաս քո բարձունքին Արարատի սուրբ լանջին կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին։ Ու պոետներ, որ չեն պղծել իրեն շուրթերն անեծքով, պիտի գովեն քո նոր կյանքը, նոր խոսքերով, նոր երգով, իմ նոր հայրենիք,
որ սիրով միացած մեր միջոցառմանը, ինձ թվում է մենք կարողացանք հայրենասիրական ոգի մտցնել բոլորի մեջ եւ եթե մտցրել ենք, ուրեմն մեր միջոցառումը համարում եմ հաջողված։ Ես ուզում եմ, որ մեր երեխաները մեծանան որպես արժանապատիվ հայր, իմանան, որ մեր փոքրիկ բռուն մի մեծ հայրենիք ենք մենք պահում եւ հայրենիքը պահելու համար այն սիրել է պետք։ Շնորհակալ եմ ձեզանից, սիրելի երեխաներ, Տեր անուշ նաեւ ձեզանից, որ կարողացանք միասին եւ մեր ծնողների հետ միասին մեր միջոցառումը համարել հաջողված։ Եվ նվիրվածությունը հենց այսպիսի արդյունք է պիտի տանի, պետք է չզարմանային, որովհետև մենք ամեն օր ականատես ենք լինում մի նոր քայլի, մի նոր ողբոջի, որ հետո մեծ ուշադրություն դառնալու։ Եվ գիտենք բոլորս, որ ցանկացած ծիլ, ցանկացած սեր կարող է արդյունք ունենալ մեր տալ, եթե պարարտ հող կա։ Դուք հենց այն պարարտ հողն եք, որը ապահովում եք մեր երեխաների զարգացումը, սերը հայրենիքի, սերը միմյանց նկատմամբ, սերը ընտանիքի եւ առհասարակ սեր հասկացությունը եւ հայրենիքի իմաստը։ Հենց այստեղ է, այս բեմից, այս դասարանից, այս դպրոցից սկսվում այն պատասխանատվությունը, որ պետք է ունենա մարդը վաղվա համար, այսօրվա համար եւ առհասարակ ապագայի իր նկատմամբ, իր ընտանիքի, իր երկրի եւ հայրենիքի համար։ Եվ մենք համոզված ենք, որ այստեղից յուրաքանչյուր երեխա որպես մեծ կյանք գնալու է, որպես կայացած մարդ, հայրենիքի արժանի զավակ եւ մեծ ապագա սպասում բոլորին, իհարկե ձեր գլխավորությամբ, ձեր ջանքերի, ձեր հոգատարության, նվիրվածության եւ սիրո շնորհիվ։ Բոլորի անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր գլխավորությամբ ողջ ուսուցչական անձնակազմին եւ կրոնությանը։ Անչափ շնորհակալ։ Գերմանուց բարեկես ասեմ, հարգելի ներկաներ, սիրելի ծնողներ, անչափ սիրելի աշակերտներ, այսօր մենք ներկա եղանք, գտնվեցինք մի գեղեցիկ, շատ բարձրարժեք հանդիսավոր միջոցառմանը, որտեղ հավաքվել էինք մի մեծ գաղափարի շուրջ, սեր առ հայրենիք։ Հայրենիքը լոկ սահման չէ, իմ սիրելի փոքրիկներ, դուք դա ասացիք ձեր խոսքերի, ձեր երգերի, ձեր պարի միջոցով։ Այն ձգվում է մեր խոր անցյալից, որի ամեն մի էջում թաքնված կա մի հերոսի այրոն, մի մոր աղոթք, մի հոր քրտինք, մի մանկան ժպիտ։ Այն մի ուրիշ զգացողություն է, որը դուք ցույց տվեցիք, արտասանեցիք ձեր այս գեղեցիկ բառերով, ցույց տվեցիք ձեր անսահման գեղեցիկ երգով եւ ձեր հայրենասիրական պարով։ Ես հավատում եմ, որ դուք վերապրեցիք եւ վերահաստատեցիք ձեր սերը առ հայրենիք, որ այն դուք ցույց կտաք ձեր վառ ապագայի մարդ հրաշալի մարդ դառնալու կոչումով եւ մենք դեռ շատ երկար ու ձիգ տարիներ, դեռ շատ բեմերում եւ շատ վարձույթներում կլսենք ձեզնից յուրաքանչյուրի մասին։ Սիրելի Գերմանուց Հայրանուց մեզ միշտ անկրկնելի է։ Շնորհակալ ենք շատ այս տեսակ գեղեցիկ հայրենասիրական միջոցառման համար։ Սիրելի փոքրիկներ, ապրեք դուք, ամեն անգամ ես ձեզ հիանում եմ ձեր հրաշալի կազմակերպած դասարանով։ Միշտ այդպես գեղեցիկ, փայլուն եւ հրաշալի ելույթներ ունենաք։ Ապրեք խաղաղ երկնքի տակ։